Երեկոյան դեմքի խնամքը իմ կարծիքով ամենակարևորն է, քանի որ պետք է մաքրել դեմքը ամբողջ օրվա ախտոտվածությունից, հեռացնել միանշանակ դիմահարդարումը, ոչ մի դեպքում չի կարելի դիմահարդարումը թողնել դեմքի վրա ամբողջ գիշերվա ընթացքում։ Ես դեմքի խնամքի մի քանի միջոց եմ այսօր գնել ու դրանք պետք է փորձեմ։ Վերցրել եմ կորեական սպիտակեցնող դիմակը, այս կորեական դիմակները շատ լավն են, հենց սպիտակեցնողն եմ վերցրել, քանի որ ես սիրում եմ սպիտակեցնող դիմակներ, այս անգամ որոշեցի ոչ թե պատրաստեմ, այլ փորձեմ հենց այս կտորե դիմակները։ Վերցրել եմ նաև այս խոնավեցնող միջոցը, որը շատ լավն է, 98% պատրաստված է ալոեից և հարմար է բոլոր տեսակի մաշկերի համար։ Եվ ինքը շատ լավ խոնավեցնում է ու կարող եք օգտագործել նաև որպես դիմահարդարման հիմք։ Այս ամենին անցնելուց առաջ նախ պետք է մաքրեմ դեմքը, տոնիկով մաքրեմ, որից հետո արդեն կանցնեմ այս միջոցները։ Իհարկե, մի օր նշանակ հավաքենք մազերը, որ չխանգարի։ Մաքրում ենք դեմքը, կարող եք մաքրել ինչ միջոց, որ հարմար է ձեր դեմքին, ինչով որ հարմար եք գտնում, մաքրում ենք ամբողջությամբ, անպայման դիմակներից առաջ պետք է մաքրել դեմքը, պետք է մաքուր լինի, լավ մաքրում ենք, չնայած մաքուր էր, այսպես պետք է մաքուր լինի։ Եվ անցնում ենք մեր կտորե դիմակին։ Ինչ այլոց շատ անուշ բույր ունի։ Մենք 15-20 րոպե։ Ծիծաղելի տեսք ունենք, բայց ոչինչ։ Այդ հենց այս դիմակն են վերցրել։ Այս կորեական դիմակները ասում են, որ շատ լավն է, հիմա կփորձենք ու կտեսնենք։ Ահա, 20 րոպե կսպասեմ և կհանեմ դիմակը։ Դիմակը հանելուց հետո ես չեմ լվանա, քանի որ իմ կարծիքով էլ օգտակար իրա բոլոր հատկությունները կկորցնի, կթողնեմ, որ մնա դեմքիս վրա, որից հետո անպայման կխոնավեցնեմ այս միջոցով։ Ինքը շատ լավն է, այս ամեն ինչը գնել եմ Steffi Beauty-ից, շատ լավ դիմակների տեսականի ունեն, անընդհատ թարմացվող։ Տեսնենք ինչ էֆեկտ կտա։ Արդեն լրացել է դիմակի ժամանակը, հանում եմ, բայց չեմ լվանալու։ Հոտը շատ անուշ է, շատ դեմքս շատ փափկեցրել եմ, միանշանակ պետք է դիմակները մի քանի անգամ օգտագործել, որպեսզի արդյունքը տեսնել, բայց չի, խոնավեցնեմ մաշկս, նորից եմ ասելու, որ այս միջոցը հարմար է բոլոր մաշկի բոլոր տեսակների համար, ինքը շատ լավն է ու շատ անուշ հաճելի հոտ ունի։
Ես չգիտեմ այլ որտեղ կա, բայց այս Steffi Beauty-ում ինձ խորհուրդ տվեցին, որ սա վերցնեմ, կօգտագործեմ ու կտեսնեմ արդյունքը։ Շատ լավ խոնավեցնող է ու օգտակար է շատ, իհարկե ալոեն մաշկի համար իդեալական միջոց է։ Կարող եք այսպես մերսումներ միջոցով անել, որպեսզի ձեր ձգքի այսօր այսքանը, վերջացրեցինք մեր դեմքի խնամքը։